5 երեխու մարտեր մարտ եմ եկել եմ, բազմազավակ մայր եմ, ռուս աղջիկ եմ, ապրում եմ ստե Հայաստանում 15 տարի։ Այսօրվա դրություն տատս հենց հիմա մի ժամ առաջ հանել են ռեանիմացիա։ Էն տատիկն է, որ Ավենյանը ասեց, խոստում եմ տալի, անպայման տատի ջան տունը կլինի։ Կարան սաղ տվյալները ճշտեն, Էրեբունի հիվանդանոցը մի ժամ առաջ պարկասրել են ռեանիմացիա։ Շատ ծայրահեղ ծանր վիճակում, արդեն 93 տարեկան է։ Այսօր երեխեքի թողել եմ, եկել եմ, որտեւ իմ երեխեքի ես աշխատում եմ, օգնող չունեմ, երեխեքի թողում եմ տատիկիս մոտ անդրակացարանում, որ կարողանամ գնամ աշխատանքի։ Իմ երեխեքի ընդ կյանքի կեսը իմ երեխեքի ընդ է անցնում անդրակացարանում, որտեւ պահող չունեմ, օգնող չունեմ, տատիս է օգնում, հիմա հիվանդանոցում, ծայրահեղ ծանր վիճակում եմ։ Բժիշկները ասում են, թոքերը խնդիր ունի, այս խոնավոր բանը տեղում ապրել է, հիմա թոքերը ատկազան, թոքերը չի աշխատում։ Հիմա ինչ պատաս 36 տարի տատին ընդ է անդրակացարանում է ապրել։ Հիմա ինչ կարա ինքը խոսքի պատասխան տա, որ խոնավ զուգարանի մեջ 93 տարեկան տատի ու բորնի մեջ է ապրում։ Եկան բալկոն կանդեցին, ասեցին կամրացնենք, ամեն ինչ լավ կլինի, մի նեղվի տատի ջան։ Հենց այդ տատի է, որ առաջի հարկից երկրորդ հարկ ես բարձրանում, էդ է բալկոն են կանդեցին, ու ոչ դրանից հետո ոչ մի բան չփոխվա։ Վերջի միտինգ ենք, որ եկանք ստե, ես երեխու հետ շոշը պագեցինք, ասեցինք անպայման պատասխան ենք տալու դրական, որտե է, ոչ մի բան չենք, ամեն անգամ գալիս են, ամեն անգամ ասում են մի բան կանենք, ու մենք սենց եթում ենք, մեզ ոնց բաց առանց պատասխանի։